որ Փաշինյանի թելերն էլ են Կրեմլ հեծում։ Սա իրանք պայմանավորված հակամարտություններ են անում։ Արա ոնց կարելի է ես հեղափոխություն անեմ։ Դուք պատկերացնում եք, ես հեղափոխություն անեմ եւ հեղափոխության առարկան ում համար կամ ում դեմ կոնկրետ անձի, որ ես անեմ այդ հեղափոխությունը, ինքը ասած ման գա հələ մի հատ էլ ազգային ժողով առաջ։ Քաղաքական ուժը, որը ընդունում է, որ Հայաստանի թիվ 1 թշնամին եւ այս ամբողջ քաղաքական պրոցեսները ինչ կատարվել են թույլիկ Հայաստանի դեմ, մենք գոնե ասենք, գոնե լինեինք Ուկրաինայի նման, որ հակամարտեինք։ Թիվ 1 թշնամին Ռուսաստանն է, ես այդ ուժի հետ կգնամ ընտրության։ Ես ինքս կգնամ, կասեմ ինձ գրեք այն ամենը վերջինը, ուզում եք առաջինը գրեք, ցուցա ինչ ուզում եք արեք։ Միասին եկեք, կա տենց մի հատ ուժ։ Լավ չեմ ասում նշի թիվ 1-ը, այդքան դուխները չի ներում։ Որ Թուրքիայի հետ հավասար նշի նաև Ռուսաստանին թշնամի Հայաստանին։